Վարում է և վարել է միշտ մերկանտիլ արտաքին քաղաքականություն, Իհարկե. այսինքն այնտեղից, որտեղից իրենք օգուտ ունեն, իրենք այդտեղ են, օգուտ չունեն, ուրեմն երբևիցե մեր կողքը չեն կանգնի։ Խնդիրը գիտեք Իհարկե. որ է, եւ որ Հայաստանյան հասարակությունը, այսպես ինքնախապեությամբ Ֆրանսիայի, չգիտեմ որ քաղաքը ճանաչեց Արցախի անկախությունը, է ինչ որ ճանաչեց Հետո ինչ։ իմաստը, ներեք արտաքինս համար զուգարանի թղթի արժեք ունեցող փաստաթուղթ է դա, կներեք արտաքինս համար, բայց որպեսզի ես հասարակությունը հասկանա, որ այդպիսի ապուշություններով պետք է չհպարտանա, այլ կոնկրետ պետք է գնահատի կոնկրետ քայլերը, ես ստիպված ես արտահայտություն եմ անում։ Արևմուտքի ամենակարգարուն ներկայացուցիչներից մեկը 3 բացահայտ նշեց, որ Այո։ Հայաստանի առաջին ղեկավարը Ժոզեֆ Բորելի մասին է Այո։ խոսքը, ով Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս, դա Նիկոլ Փաշինյանն է։ Դրանով Նիկոլ Փաշինյանին ներկայացելով որպես սդախոս եւ կեղծարար, որովհետև Նիկոլ Փաշինյանը պատերազմից հետո անընդհատ փորձում էր Հայաստանյան հասարակությանը եւ հատկապես իր երկրպագող Ժեխին, Փտիրին եւ Նիկոլականներին ապացուցել, որ նախկիններն էին տվել։ Լևոն Տեր-Պետրոսյանը իբր թե Արցախը ճանաչել էր Ադրբեջանի մաս 91 թվականի դեկտեմբերի 21-ի Ալմատայի դեկլարացիայով, իբր թե Ռոբերտ Քոչարյանը Արցախը ճանաչել էր Ադրբեջանի մաս Մադրիդյան սկզբունքներով, իբր թե ուրեմն Սերժ Սարգսյանը Կազանյան փաստաթղթով էր ճանաչել այդ ուրեմն երկրամասը հայկական որպես Ադրբեջանի մաս։ Երեք Ժոզեֆ Բորելը ուղղակիորեն թքեց Նիկոլ Փաշինյանի երեքին։ Եվ Նիկոլ Փաշինյանի երկրպագուներին մոտ բացահայտեց, որ միակ մարդը հայաստանյան ղեկավարներից, ով Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս, դա Նիկոլ Փաշինյանն է։ Մյուսները երբևիցե չեն ճանաչել։ Հիմա հետաշտիր է, Նիկոլի երկրպագուները ինչպես են արձագանքելու սրան։